Նոր ձերբակալություններ, ներքին գործերի նախարարի հարցաքննություն, սրանք են Թբիլիսի կենտրոնում հունիսի 20-ի գիշերվա դեպքերի հետաքննության նորությունները։ Երեք ցուցարար է ձերբակալվել, որոնց անունները պաշտոնական հաղորդագրություններում չեն նշվում, ակնկալվում է, որ այսօր նրանց մեղադրանք առաջադրվի։ Իսկ միջադեպից հետո մինչև հիմա ընդհանուր առմամբ 12 կասկածյալի մեղադրանք է առաջադրվել զանգվածային անկարգություններ կազմակերպելու բռնություններին մասնակցելու համար։ Ակնկալվում է, որ այսօր հարցաքանվելու է նաև ընդդիմության առաջնորդ Գրիգոր Վաշադզեն։ Թբիլիսիի քաղաքային դատարանում նրա հարցաքննությունը նախատեսվում է անցկացնել դատավոր մագիստրոսի ներկայությամբ։ Հիշեցնեմ, անցած նախագահական ընտրություններում նա ընդդիմության միասնական թեկնածուն էր։ Ինչ վերաբերում է մյուս կողմին, ոստիկանական ճամբարին, մինչև հիմա ձերբակալվել է երկու ոստիկան պաշտոնական լիազորությունները չարաշահելու մեղադրանքով, 10 ոստիկանի, ինչպես նաև ներքին գործերի նախարարության հատուկ ջոկատայինների հրամանատարի լիազորությունները սառեցվել են մինչև հետաքննության ավարտը, իսկ այսօր հարցաքանվել է ներքին գործերի նախարար Գյորգի Գախարյան։ Հարցաքննությունից հետո դուրս գալով դատախազության շենքից նա լրագրողներին միայն ասել է, թե հարցերը շատ էին։ Երեկ երեկոյան Գախարյան պնդել է, որ Բիդինա Իվանիշվիլին հունիսի 20-ի գիշերվա դեպքերի մասին իմացել է միայն հաջորդ օրը։ Հաջորդ օրը նա զանգահարեց ինձ և ես բացատրեցի, ինչ է տեղի ունեցել գիշերվա ընթացքում, հավաստիացրել է Գախարյան։ Հունիսի 20-ի գիշերվա իրադարձությունները դատախազությունը ավելի վաղ վերաորակել էր որպես հեղաշրջման փորձ։ Վրաստանի իշխող կուսակցության վրացական երազանքի առաջնորդ Բիդինա Իվանիշվիլին երեք լրագրողներին ասել է, թե Գախարյայի հրաժարականը պետական դավաճանություն կլինի։ Իսկ հունիսի 20-ի գիշերվա դեպքերի մասին Իվանիշվիլին ասել է, երբ փորձում են ուժով մտնել խորհրդարան, ինչ էին նրանք ցանկանում, եթե ոչ պետական հեղաշրջում։